Ես ցավոք սրտի պետք է արձանագրեմ, որ մենք ցանկացած քննարկում էլի տանում ենք ներկա, նախկին այս խոսույթի շրջան։ Այսինքն ձեզ ասում ենք այս պահին առկա են քաղբանտարկյալներ, ասում ենք քաղբանտարկյալները նախկինում են։ Այո, նախկինում խնդիրներ եղել են, որը մեկը չի կարող դա հերքել, եւ դրա մասին ես ինքս էլ բազմաթիվ անգամներ խոսել եմ, բայց մենք այսօր քննարկում ենք այսօրվա առկա իրավիճակը։ Այսօր են մարդիկ բանտերում գտնվում։ Նախկիններում երբևէ 3 արքեպիսկոպոս կամ 2 արքեպիսկոպոս եւ 1 եպիսկոպոս բանտարկված չի եղել։ Ինչ վերաբերում է, թե ուրեմն չենք ապացուցում, որ քաղբանտարկյալ են, մենք չպետք է ապացուցենք, որ իրենք քաղբանտարկյալ են։ Իշխանությունները, պետությունը պետք է ապացուցի, որ նրանք քաղբանտարկյալ չեն հանդիսանում։ Պարբերաբար ասում են, այս մարդիկ քրեական հոդվածներով դատապարտվող մարդիկ են։ Եկեք, պետք է խնդրեմ, մի փոքրիկ ձայնագրություն միացնեմ, այս ձայնագրությունից հետո շարունակեմ խոսքս, հա։ Համար ուղղակի մի դիտարկում։ Խորհրդային Միության ժամանակներում է բոլոր քաղբանտարկյալներին դատել են Խորհրդային Միության քրեական օրենսգրքի հոդվածներով։ Այսինքն երբեք որևէ երկրում քաղաքացիական, քաղաքական բանտարկյալների դատավարության օրենսգիրք կամ քաղաքական հանցագործությունների օրենսգիրք գոյություն չունի։ Բոլոր երկրներում էլ դատվում են քաղաքական բանտարկյալները քրեական հոդվածներով եւ այսօր էլ Հայաստանի իշխող կուսակցության բազմաթիվ հիմնադիր անդամներ դատապարտվել են Խորհրդային Միության քրեական օրենսգրքով նախատեսված հոդվածներով եւ Եւ այսինքն այս միակ դեպքն է երևի թե որ ես համաձայն եմ ձեր քաղաքական կուսակցության առաջնորդի հետ, որովհետեւ քաղաքական հետապնդման ենթարկվողները եւ քաղաքական դրդապատճառներով կալանավորվածները դատապարտվում են քրեական օրենսգրքով։ Այո, չկա որևէ այլ քաղաքական օրենսգիրք, քաղաքական հանցագործությունների, քաղաքական դատավարությունների օրենսգիրք, որով որ այդ մարդիկ պետք է դատվեին, որ մենք համոզված լինենք, որ այդ մարդիկ ենթարկվում են քաղաքական հետապնդումների կամ հանդիսանում են քաղբանտարկյալ։ Բոլոր ժամանակներում այդպես է եղել եւ ձեր ժամանակ էլ է այդպես։ Այլ հարցեր Տիկին Վարդանյանին, խնդրեմ, Տիկին Քլոյան։ Այ, Տիկին Վարդանյան, դուք հենց նոր այնպիսի մեղադրանքներ էիք հնչեցնում, թե իբրև եւ ընդդեմ պետության, ինչպես ձեր ղեկավարն է շարունակ պետության դեմ մեղադրանքներ ու հնչեցնում, ասելով, թե պետությունն է մեղավոր, որ Հայաստանի վրա հարձակվեց Ադրբեջանը ներկայիս։ Հիմա էլ դուք նույնը մեղադրում եք նաև պետությանը, ասում եք միջազգային կառույցները, անգամ մեղադրելով միջազգային կառույցներին, ասում եք, որ միջազգային կառույցներն էլ են մեղավոր։ Այսինքն դուք հասկանում եք, բոլորը մեղավոր են, պետությունը մեղավոր է, իշխանությունը մեղավոր է, միջազգային կառույցները մեղավոր են, մեղավոր են նրանում, որ անգամ հաստատում են, որ Հայաստանում ազատ խոսքը այն աստիճանի, ըստ իրենց սանդղակի, հասել է 34-րդ տեղում։ Եվ բոլոր այդ միջազգային կառույցների սանդղակներով մեր ժողովուրդը ժողովրդավարության բոլոր չափանիշները բարելավել է։ Սա մեկ։ Դուք անգամ ձեր քաղաքական թիմի ղեկավարը անգամ չի ընդունում, չի ճանաչում ՄԻԵԴ-ի վճիռը, որտեղ հստակ նշված է, որ այդ ժամանակվա իշխանությունն է մեղավոր, որ գնդակահարել է Երևանի կենտրոնում մարդկանց եւ այդ մարդիկ զոհվել են, որովհետեւ իրականացրել են, պետությունը իրականացրել է այնպիսի գործողություններ, որի իրավունքը չի ունեցել։ Սա մեկ։ Դրանից հետո ձեր ղեկավարության ներքո եւ այդ ամբողջը եղել է շղթայաբար, հրամանատարներով, վերից ներքև, եւ որից հետո նաեւ ձեր ղեկավարի հրամանով շատ մարդիկ, պարզապես քաղաքացիներ, որոնք դուրս էին եկել փողոց, պահանջում էին արդարություն, ուզում են վերականգնել իրենց իշխանությունը եւ դեմ էին այդ որոշումը, որ ընտրակեղծարարություն չի եղել, եւ տարել են մարդկանց դատել են։ Եւ այդ մարդիկ նստել են եւ միջազգային կառույցները եւ ՄԻԵԴ-ը այսօրվա վճռով ասում է եղել է քաղբանտարկյալներ։ Դուք հիմա ասում եք ՄԻԵԴ-ն էլ է սխալ, ՄԻԵԴ-ի վճիռն էլ է սխալ, ՄԻԵԴ-ը ինչու է այդպեսի բան որոշել, քաղբանտարկյալներ չեն եղել։ Ախր այդպես չի։ Տիկին Վարդանյան ջան, հիմա հարցը ձևակերպում եմ, այդպես չի։ Եվ ընդհանրապես դուք ճիշտ եք համարում, որ կարելի է շարունակաբար պետությանը մեղադրել անտեղի, անհիմն, եւ բացի դրանից չհավատալ դատարանների վճիռներին, երբ որ հոգևորականը բացահայտ ասում է, ես ասել եմ դուրս եկեք ռազմական հեղաշրջում իրականացրեք, մյուսը նաև իրականացրել է, այսպես ասած, ահաբեկչական պլան, չէ՞ որ այդ ամենը բացահայտված է։ Ինչու եք հերքում։ Եվ այսօր գալ այդպես ահուսարսափ տարածել, տեսեք Երևանում, Հայաստանում ինչպիսի իրավիճակ է, մարդիկ անազատության մեջ են, չի կարելի, ժողովուրդ, հերիք ա, բավական է, դուք շարունակ պետությանը մեղադրեք, անհիմն պետությանը։ Հարցը անկեղծ ասած չհասկացա, բայց Տիկին Կրոյան։ Հա, ես ճիշտ եմ համարում։ Շատ լավ։ Ուրեմն սկսեմ սկզբից։ Նախ ասում եք, բոլորը մեղավոր են բացի ձեզանից, խնդրում եմ այդ ձեր կրեդոն, հա, մյուսներին մի վերագրեք, որովհետև բոլոր խնդիրներում դուք, ձեր իշխանությունը մեղավորներ փնտրում է եւ գտնում է, բայց սեփական մեղավորությունը որևէ կերպ չի տեսնում։ Մենք խոսում ենք բոլորովին այլ իրավիճակի մասին, խոսքը այսօրվա քաղբանտարկյալների մասին է եւ ես հասկանում եմ, որ ամենահեշտ տարբերակն է, երբ լուրջ հակափաստարկներ չկան, էլի հիշեցնել, թե նախկինում ինչ է եղել։ Գիտեք, ցավոք սրտի դուք մեզ ստիպում եք անընդհատ քննարկումը տանել նախկինի ու ներկայի մեջ, բայց մենք ի վերջո պետք է խոսենք ապագայի մասին։ Մենք այսօր քննարկում ենք քաղբանտարկյալների խնդիրը, ելնելով հենց նրանից, որ քննարկում ենք մեր պետության ապագայի տեսլականը։ Մենք խոսում ենք այսօրվա քաղաքական բանտարկյալների մասին։ Ինչ վերաբերում է, անընդհատ քննադատում եք պետությանը։ Պետություն ասելով, այս պարագայում նկատի ունենք իշխանությունը, իսկ հա, մեղադրում ենք պետությանը, պետությունը ասելով նկատի ենք ունենում իշխանությունը, իսկ իշխանությունը հենց միակ պատասխանատուն է։ Բա ո՞վ է պատասխանատու։ Փողոցով անցնող մարդիկ գնանք իրենցից պատասխանատվություն խնդրենք, հա, ակնկալենք քաղբանտարկյալների հարցով։ Ասում եք դատարանի որոշումները եւ վճիռները կասկածի տակ եք դնում, չեք հավատում։ Այո, ես ունեմ բավարար հիմքեր կասկածի տակ դնելու այսօրվա դատարանի կայացրած ցանկացած որոշում, ցանկացած վճիռ, որովհետև երբ կալանքի հետ կապված միջնորդություն է ներկայացվում դատարան, կոնկրետ դատավորներ կան, ովքեր պետք է քննարկեն այդ կալանքի միջնորդությունները։ Մասիս Մելքոնյան անուն ձեզ ինչ որ բան ասում է։ Հիմա ես այս պարագայում հիմքեր ունեմ կասկածի տակ դնելու մեր դատական համակարգի կողմից իրականացվող արդարադատությունը, իսկ ես դա կոչվում եմ անարդարադատություն։ Ինչ վերաբերում է միջազգային կառույցներին, միջազգային կառույցների հանդեպ մեղադրանք չհնչեց, դա պարզապես գնահատականներ էին, եւ միևնույն ժամանակ ինչ վերաբերում է մի այդ վճռին, ես չհասկացա, թե դուք որտեղից վերցրեցիք, որ ես անդրադարձ եմ կատարել մի այդ վճռին։ Բայց եթե խոսեցիք մի այդ վճռի մասին, պետք է նշեմ, որ մի այդ վճռում էլ բան է, արձանագրում է կատարվում, որ Հայաստանի Հանրապետությունը պատշաճ տեղեկություններ չի ներկայացրել մի այդ։ Այդ պատշաճ տեղեկություններ ներկայացնելու պարտականությունն էլ կրում էր ձեր իշխանությունը։ Արձագանքում եք։ Դուք վերցրել եք ՄԻԵԴ-ի վճռից միայն այն հատվածը, որտեղ նշված է, որ պատշաճ, այսպես ասած, տեղեկատվություն, քննություն չի իրականացվել, բայց ինչու չեք արձանագրում այն փաստը, որ ՄԻԵԴ վճռով, ըստ ՄԻԵԴ վճռի, որ ամբողջ այդ հրամանատարական շղթան վերից վար սկսված նախագահից մինչև ստորին օղակները եւս պետք է կրեն պատասխանատվություն, ովքեր հրամայել են կրակեն ժողովրդի վրա։ 0038-րդ որոշումն էլ ձեզ վկա։ Ինչու էր ձեր ղեկավարը բերում Երևանի կենտրոն զինված ուժերին, ինչի իրավունքը ինքը չունի։ Այդ ամենը ձեզ համար ոչինչ էին, միայն պատշաճ քննությունն եք բերում այսօր մեզ ասում շարունակաբար։ Ճիշտ չի։ Տիկին Վարդանյան, ճիշտ չի։ Այնուամենայնիվ ես պետք է ասեմ, որ Հայաստանում այսօրվա դրությամբ քաղբանտարկյալն էլ բացարձակապես գոյություն չունեն, դրանք ձեր կողմից սին ապատեղեկատվություն է, որը ուզում եք շրջանառել մեր երկրում, եւ նաեւ այդ ձեր ասածները, որ հիմա ինչ իրավիճակ է երկրում, քաոս է, էս այն է, ընդամենը ուզում եք վախի մթնոլորտ սերմանել մեր քաղաքացիների մեջ, եւ պետք է ասեմ, չարաչար սխալվում եք։ Մեր քաղաքացիները շատ լավ գիտեն ով ով է, ով ինչի է ունակ, ինչի ունակ չէ։ Ելույթի շրջանակն է, մտի շարք։ Ես շատ կարճ արձագանքեմ, վախի մթնոլորտի մասին հարցրեք քաղաքացիներին, ովքեր արդեն իրենք են իրենց գրաքննում իրենց յուրաքանչյուր արտահայտությունից առաջ, որպեսզի հանկարծ չարժանանան այն քաղբանտարկյալների ճակատագրին, ովքեր իրենց արտահայտության համար հայտնվել են քրեակատարողական հիմնարկում։ Մենք խոսում ենք այս պահին բոլորովին այլ հարցի վերաբերյալ, հետևաբար ես կրկին անդրադարձ չեմ կատարի ձեր կողմից հնչեցրած մտքերին, որոնք վերաբերում են մարտի 1-ին, եւ ի վերջո եւս մեկ բան էի առանձնացրել, բայց անկեղծ ասած այնքան թեմայի հետ կապ չուներ, որ նույնիսկ ինքս էլ մոռացա, թե ինչ էի ուզում ձեզ ասել։